Խնամատար դեր, Քուսուպ երգյուղըդ բահաբանդիր մեր աչկերուն, Որան մաքուր բան չտիդենք, Մեր ագանչներուն, որ չարության խոսքեր չլսենք, Մեր պերանին, որբեսի սուտ չխոսինք, Եվ սրդին, որ չարություն չրխորինք, Մեր ձերքերուն, որ անիրավություն չկործենք, Եվ ոտքերուն, որ չկալենք անիրավության ճամփաներեն, Այլ ուղե դեր, որ քու բադվիրաններու թերևինք, Ով անմահագան գրակ, Քրիստոս, Պորփոքե մեր մեջ քու սիրույթ գրագը, Որ երգիր ցքեցիր, որբեսի այրե աղդը մեր հոգիի, Եմ մակրակործե խղճմդանքը մեր սրդի, Որբեսի չնչե մեղքերը մեր մարմնի, Եմ մեր սրդերում մեջ քիդությանդ լույսը վարե, Եվ ողորմե քու արարածներուդ, Եմ մեզի մեղավորներուս, ամեն։